Հունիսի 20-ին ժամը 6-ի սահմաններում 102-ը հազանգած Երևանի բնակիչ 55-ամյա տղամարդը հայտնեց, որ Սունդուկյան փողոցի իրեն շենքի բակում կայանված Ժիգուլին փախցրել են։ Դեպքը տեղի էր ունեցել ոստիկանության Արաբկիրի բաժնի սպասարկման տարածքում և Արաբկիրի քրեական հետախույզներն էլ ձեռնարկեցին բացահայտման ծավալուն միջոցառումներ, որեր տևած օպերատիվ աշխատանքի արդյունքում նրանք պարզեցին հանցագործությունը կատարելու մեջ կասկածվող ինքնությունը։ Խոսքը Արմավիրի մարզի Բաղրամյան գյուղում ապրող Անդրանիկ Ասիրյանի մասին է։ 22-ամյա երիտասարդը հուլիսի 25-ին հայտնաբերվել վեց ու բերման ենթարկվեց։ Արմավիր քաղաքում հայտնաբերվեց նաև գողացված Ժիգուլին։ Դեպքի արդիվ քրեական գործ է հարուցվել, հանգամանքները քննությամբ պարզվում են։